Դժվար մի փորձություն, ստիպած ամուսնություն, իսկ մրցանակն է ասաման հարստություն, բոյով դավադրություն, և կարճ ուրախություն, նրանց միջև բարի անմեղ երջանկություն, դե բարի գալուս, ուրախ ապրուս, որտեղի շկա փախուս, ով կամ ինչ ես ա, մեր հետ ասա, ով ես ա, ով ես ա, Հալավ, հասկացա։ Լավ չես։ Չէ, պապա, ես լավ եմ, դու ասա քեզ ինչ ա եղել, դեմքը դուրս չի գալիս։ Դե դու ինչ իմանաս ինչ ա եղել։ Դու ոչ մի բանից տեղյակ չես, մանուկն ինքն իրա որոշելով ա, վերկացել գնացել ջերմուկ։ Պապա, կո վերջին հերոսությունից հետո մանուկը դարձել էր կետչուպի օգտագործած տոպրակ կենկաներ արնակամել։ Ես իրան հատուկ ուղարկեցի ջերմուկ, որ վերականգնվի ու չմեռնի վերջապես։ Իմ ինչալոց այդ վերջինի պատասխանատուն դու էր լինելու, ընդ որ այդ ամեն ինչը քո համար է արվել։ Վայ, անչափ զգացված եմ, տղա ջան, շնորհակալ եմ, ուղղակի ինձ ոչ ոք չէր ասել, որ ջերմուկում արյան վերականգնման կենտրոն կա։ Դա շնորհակալության փոխարեն։ Այդքան էլ ճիշտ։ Ալես, դու սրա նախընտրական քարոզներին չխապնվես, սա մանուկին հատուկ ուղարկելա ջերմուկ, որ քեզից հեռու լինի։ Սիրվա էլի կծու կետչուպ էր առել, չգիտես, որ կծմից զկրտում եմ։ Այդ կծմից չի, այդ նշանակումա, որ դու բան ես գողացել, ավելի ճիշտ աղջկա երջանկությունը։ Է, չեն թողնում մարդ կտոր հաց ուտի։ Այ բալաջան, հենց զտ զկրտոցով ինձ պետի քաշեիր։ Սակո! Կո! Պապ, մի գոր, ասակոնք ես ջերմուկում չի լսի։ Սիրվա, մի հատ մեքենա կանչի։ Պապի ջան, ինչ ես փնտրում։ Չգիտեմ, ինչ որ մի զբաղվելու բան։ Այն մանուկը, որ տանը չի, ամեն ինչ անը հետաքրքիր է դառնում։ Մի բան լիներ, զբաղվենք։ Չնայած որ ուզում ես իմանաս, ամենալավ զբաղվելու բանը հենց իմաստեղ է։ Ուֆ, լավ էլի պապի, էլի սկսեցիր։ Չնայած ճիշտ ես ասում, ես էլ քեզ զբաղմունք։ Են Դավիթն էլ չի երև ասել։
Խնդրեմ։ Կորյուն Անուշավանովիչ, ներեք իհարկե, բայց կարող եմ ձեզ մի հարց ուղել։ Ուղի։ Կորյուն Անուշավանովիչ, հիմա Անուշիկ ու Մանուկ ամուսնանալույն, թե չէ։ Հիմա չէ։ Չէ, հիմա ասելով ես նկատի չունեի հենց հիմա, ես նկատի ունեի ընդհանրապես։ Հիմա զարմանում եմ, ոնց դու հիմա ասելով նկատի ունես ընդհանրապես։ Հիման հիմա է, ընդհանրապես ընդհանրապես է։ Ոնց որ ասես, հիմա ես մեքենան դուրս գալիս է, կամ ընդհանրապես ես կգամ։ Չեղավ, չէ, աղավաղում եք, չէ։ Չէ, պարզապես այս պարագայում… Հիմա խնդրում եմ, հիմա ինձ մի խանգարի, ու ընդհանրապես նման հարցեր ինձ էլ չուղես։ Անուշ, ձեզ մոտ է եկել Դավիթը։ Ուղեկցիր ինձ մոտ, Ռիմա։ Բարև ձեզ։ Յա, ես ով է եկել։ Մեկը լինի ասի, չես տենում ով է եկել, Դավիթն է եկել։ Արի ծալան։ Կորյուն ձյա, ես ձեզնից շատ ժամանակ չեմ խլի, ուղղակի ուզում եմ այսօր ձեր ամբողջ ընտանիքին հրավիրեմ օպերա։ Ավելի լավ չէր լինի, հրապարակ հրավիրեիր, արժան։ Ես նկատի ունեի օպերային ներկայացում։ Դավիթյան, ճիշտն ասած, կյանքում օպերայում չեմ եղել, մեծ աչուկով կգամ։ Բայց դե բոլորս չենք կարող գալ, գիտես, Մանուկը ջերմուկում բուժվում է, պապան հաստատ տենց բաների հավես չունի, պապան, որ տունը մնաց Սիլվան, հաստատ մոտը կմնա, այսօր Էդիտայի շոպինգի օրն է, ուզում ես սպանի ինքը ոչ մի տեղ էլ չի գնա, արդեն սկսել է, բայց Անուշիկիս խելքը օպերայի համար իրանը չի, նենց որ հերո աղջիկ կգան կարժան։ Շատ զգացված եմ, շնորհակալ եմ, որ չմերժեցիք, դե ուրեմն գնամ, ես տոմսերը պատվիրեմ։ Դավիթ, ասում եմ փող կամ ոտոտ։ Հա, բա ոնց։ Դե արի իրար հետ դուրս գանք, ես եմ այդ մտնեմ տուն, պատրաստենք ու գնանք, լավ հասի։ Լավ է, որ կարողանում ես կատականել։ Պապայիս եմ քաշել, դենց հանակ չի։ Պապի դելի։ Նենց ումոր արեց վրանգա Սոչի սանատորիա։ Ոնց ես։ Ոնց պետի լինի մի մարդ, ով նախաճաշին թեի հետ բազուկա ուտում, ծերեկը բազուկով ճաշ, իսկ երեկոյան տապակած բազուկ շաղախված կարմիր գինիով, բայց քանի որ ինձ սպիրտ չի կարելի, պարզապես տապակած բազուկ։ Ինչ ասեմ, ցավակցում եմ։ Բայց դու շուտ առողջացի, որովհետև տունը մի տեսակ դատար կառանց քեզ։ Լավ, ոնց ասես։ Դես գնամ, պիտի բազուկով հյութս խմեմ։ Ուշադ կխոսենք։ Այսօր Դավիթը մեզ օպերա է հրավիրել, պապա։ Բայց դու կարող ես չգալ, ինքը հաստատ չի նեղանա։ Յա, Դավիթը ձեզ օպերա է, հա, հրավիրել։ Իսկ ինձ թվում է, ես քո կազմակերպած ներկայացումն է։ Մանուկին շտարեցիր ջերմուկ, որ ես քո օպերայի ներկայացումը կազմակերպես, տենց չի։ Բայց եղավ,
Կարև ես դրա հետ ոչ մի կապ չունեմ, հետո ասեցի չէ, եթե չես ուզում միար։ Ամեն, ազիվ Սիլվայի թե հետ մենակ կմնաս տանը։ Դե չէ, թե հա, ավեցնես որ, այդ Դավիթին կասես շնորհակալություն, բայց ինքը հոգնածեր չեկավ։ Ահա, բայց այնս չանես, որ այս տարիքում մի հատ փոքրիկ ապորինչիկ ապերոնչիկ ունենամ։ I love you. Պապ, դրա մոտ ոնց որ լավ է։ Շատ բալես։ Այսօր Դավիթը մեզ հրավիրել է օպերա։ Ինչ ես ասում։ Ես վերջին անգամ չեմ հիշում, երբ եմ օպերա նայել։ Շատ լավ է։ Իսկ երբ են գնում։ Գնա պատրաստվի, դուրս գանք արդեն։ Լավ։ Պապա, դե մենք գնացինք, ապորինի քայլերից զգուշ կլինես։ Պապի ուշացար, հենց նոր կոժուն անշավան չի գնացին։ Լավ էլի Սիլվա, ես հետքան գլուխ ունեմ, մենակ օպերան էր մնացել։ Դե ուղակի, որ սենց սիրունացել ես, մտածեցի դու էլ ես գնում։ Սիրուն ես։ Դո չէ ինչ սիրունանալ ինչ բան։ Սիլվա, ես մի առաջարկ ունեմ, երկու հատ սուրճ դիր, դուրս գանք պատշգամբ, նստենք, վայելենք գարնանային թարմոթը ու բռնվենք իրար։ Հետ մտերմիկ զրույցի։ Ճիշտ ես ասում, պապի ջան, ես էլ եմ սուրճ ուզում, հիմա կպատրաստեմ։ Դե ես պատշգամբում քեզ եմ սպասում։ Սիրունացել եմ, հա, աշտուրերը տաղջիկը վրես վաղուց աչքա դրել, բայց տնեցիների ծամաչել է, ոչ ինչ, այսօր տանը մեն մենակ ենք, ոյ, ես ինչ անում, ոյ, հանգիստ, հանգիստ, մի բլբլթա, ավելի սարնասիրտ, ավելի հանգիստ, Պապի, ինչի մասին ես մտածում։ Ինչպես։ Ասում եմ, ինչի մասին ես մտածում։ Մտածել, մտածել, ինչ կարող է մտածել մարդկային այս ճղճի մուղեղը,
երբ բնությունն իր ողջ հզորությամբ բացվում է այս գեղեցիկ և կապուտակ երկնքով։ Ինչպես ասել է սիրո մեծ երգիչը, Սայակնովան, Տերյանովա, ես եմ, դու ես, ես ու դու, գիշերում այս դյութական, մենք մենակ ենք, ես ու դու սիլո, ես էլ դու եմ, ես, չկամ։ Գնամ տեսնեմ ովա։ Իսկով ամեն ինչ հարամարեց, իսկան լավբաների պատրաստել, սև մարզերը ծիրեզիս, գգվեզիս, ախազիս, պու արը հարամարեց։ Հասա մենակ ես, ասի մենակ շտոր եմ կեզ, էլի համել իմանամ Մանուկը ոնցա։ Բապշետը ես մենակ չէի, Վիլեմ։ Ես դու օպերա չես գնացել։ Դո չէ Կորունիշ ջան, ես տենց ռաբիս բաներից հեռու եմ, համել կինս Գերմանիայում, հա։ Առանց իրա գնա ինչ անեի, հենա իրեքով գնացել են լավա էլի։ Պաստորեն Անուշիկը, Դավիթն ու Կորյունն են գնացել։ Ավ, Կորյուն տղա։ Ինչ? Ոչ մի բան։ Դու ընդա մստի ես, հեսա կգամ։ Մստի։ Լավ, Կորյուն տղա։ Դու ինձ ասում ես տանը մենակ կմնաս, հետո գլխիս պահակ ես ուղարկում։ Ապի կժվեցիր։ Ես չեմ կժվել, ես չեմ կժվել, Կորյունն է կժվել։ Ինչի։ Ասում եմ Կորյունը կժվել է, Սիլվա։ Պապի, ես ինչ ես խոսում, բանասը բան հասկանում։ Բան չեմ ասում, ասում եմ Կորյունը կժվել է։ Կորյունը կժվել է։ Հարա։ Կորյունը կժվել է։ Սիլվա, կեզ մի խնդրանք ունեմ, ես հիմա կգնամ ընդեղ, դու մի երկու զրթի պրտի բան, բեշը պրտի դեմը թող տաշի, եկ լերիկըտ մի այդ շատ լավ բանա մտացել։ Միսին! Չգիտեմ, ինչ ասեմ, Վիլեն ջան, ուզում եմ քեզ հետ Կորյունից վերաբերյալ մի քիչ զրուցեմ։ Ինչ կա, որ։ Չես նկատել, ես վերջերս Կորյունես մի քիչ տարօրինակություններ ա ձեռք բերել։ Դե տենց չեմ խորացել, բայց որոշակի տարօրինակություններ ոնց որ եղել են։ Դու Կորյունես մամային հիշում ես։ Ցավոք սրտի լավ չեմ հիշում։ Այդ կարևոր չի, կարևորն է նա, որ իմ ողորմածի կինը համբուժելի հոգևոր հիվանդությամբ էր տառապում։ Հոգեկա։ Ա, դրանից, աչքին բաներ էին երևում, օրինակ մի օր ես աչքին երևացի, որ ճանճ եմ, սկսեց այդ ճանճի փետով խփել, մի օր էլ աչքին երևացի, որ ուտելիք եմ, քնած այդ ժամանակ ձեռս կծեց։ Խոսքով էլ շատ չմանրանամ, ես վերջերս Կորյունից մոտել եմ տարօրինակություններ նկատել, հիմա ես կասկացում եմ, որ այդ հիվանդությունը փոխանցվող էր, ու Կորյունից ա փոխանցվել։ Դու չէ, այդպես բան ոնց կարա լինի, թվացել է երևի։ Կարա, Վիլեն, կարա,
ես ավելի շատ կրորի մասին չեմ մտածում։ Ես Անուշիկիս մասին եմ մտածում։ Եթե հիվանդությունը փոխանցվող է, հաստատ Անուշիկս էլ հիվանդ կլինի։ Ամանուկը։ Մանուկին ինչ կա։ Մանուկը ապորեն չի կապերոն չի կա։ Նրա մերը Սիլվան։ Մորացար։ Խոսքով Վիլեն ջան, ես վերջերս կորյունը սկսել այն շորան հասկանալի բաներ ասելու անել։ Մանավանդ լիալուսնի օրերին։ Տոչնը կնոջս պես։ Ամենահավոր ստաջան կնոջս մոտ գիտես երբ էր։ Երբ որ նա սկսում էր զկրտալ, այդ ժամանակ թող ու փախի։ Նույնիսկ սեփական զավակին չէր ճանաչում Վիլեն։ Դրա համար էլ լալուսնի օրերին ես կնոջս չուլանում փակում էի։ Խեղճ Անուշիկս, հաստատ այդ հիվանդությունը իրան փոխանցվել է, ախր ինչ է պետք իմ հետ ասենց լներ Վիլեն։ Եկա, եկա, թուլ, թուլ պայքես, թուլ։ Non più andrai, farfallone amoroso. Notte gior, non intorno gerando. Ciambal, già salutami. Belle, belle turbande di vaso. Narcise, guardo ti, udammo. Աշկին շատ լավ անցել, ա ձեր ամերիկա։ Շատ, papa։ Վիլեն, դու ոչ չեկար։ Դու պետք է վերջում տեսնես ոնց այդ օպերայի տղեն հանեց Վոլգայից դանակը, ու այդ չաղի փորը թափեց։ Վոլգայից դանակով։ Վոլգայից դանակով փորը թափեց։ Հա, Վոլգայից դանակով փորը թափեց։ Եթե մի քիչ էլ հաց չկերա, քեզ եմ ուտելու Վիլեն էսա։ Ես էլ քեզ, պապի։ Աշխույն չէ։ Սիլու այն ասատ, որ նա հավեսով սեղան կցի բալես։ Այոր չէ։ Սիլվա, այն առավոտվա կետչուպն ուրա, մի տեսակ դուրս եկել ես։ Սառնարանում ա, պապի, բայց ինի շատ կծույա, ես քաղցրն եմ տանելու։ Այն անկար չտանես, գիտես կորյունը վատանում ա, զկրտում ա, գոր չունես։ Ջանը պատմի դրամիշ կա չկա։ Դեն սովորական էլի կորնջը։ Ռիրի փոր բարբակո։ Ուզում եմ ասեմ, քանի տակա քաշեք։
դրան մուստաչիս դրետո սակը։ Սակոն ճանապարին այսը կգամ երկու կտորել իրան պայի սոված կրին։ Կորինձյա, լավն էր չէ օպերան։ Շատ, արժան։ Գիտես չես, մինչև էդ գիտեի, թե օպերան մենակ Զիմուշկա չրտելու հեծ աղջելու համար է։ Դու մի ասա, ներսն էլ նստելու տեղ կա։ Որկայի դարակով ոչ չաղի բորը տապեց, հաճես հեկալ էր, ուտա։ Հանե, իմար է, բապա։ Սիրվ այն ես կրծում կեջուպն ես բերը։ Ես խերջերը խեսեն ինձ ակաշը։ Ինձ կներեք, հոգնեցի, դու կանուշ արեք, ես գնամ կնեմ, բարի գիշեր ձեզ։ Այսինքն հետո կբացատրեմ ինձ հիմա արագի մեջ վերկացասը։ Որուն ջան գնանք ցավը տանեմ։ Կներեք էլի, բարի գիշեր, շնորհակալություն։ Ինչ լավ, գնանք։ Մենք քեզ ինչ եղավ։ Ամեն ինչ նորմալ է, ուղղակի հիշեցի գործերումն էլ ինձ թեթև։ Դավ է վերկաց։ Գամ ճանապարհեմ։ Չէ, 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 լավ է, պետք չի։ Գնացի, բարի Դավիթ ջան, արի ցավը։ Վիլենին ինչ եղավ։ Գնացի։ Կորյուն, ես վիլենի էտ հաստատ մի բան ենչ։ Բալ ես դու փոքր էիր, լավ չես իշի։ Ես վիլենի մերը, ին ժամանակ մի տեսանք։ Ծալապակաս էր։ Հաստատ գեներով անցելա սրան։ Դուք որ տանը չեք տեսնեք, ինչեր էր խոսում։ Այ մարդուց, գիր ժամ, գիր։ Հստատ։ Դժվար մի փորձություն, ստիպած ամուսնություն, իսկ մրցանակն է ասամ այն հարստություն։ Բոյով դավադրություն և կարճ ուրախություն, նրանց միջև բարի անմեղ երջանկություն։ Դե բարի գալուստ, ուրախ ապրուստ, որտեղի չկա փախուստ։ Ով կամ ինչ ես ա, մեր հետ ասա, ով ես ա, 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 ով ես